Каравалюционный митум уни марту иравункнери Европа кандатаранум зэгзэкелу норк мараши зимвац хамби горцов ворпес мегадриалнер гравац паштпанутян нахгим похнахарар вахан ширханьяни горцем. Асуме паштпан Хайк Алумяне. Нера хосков каравалюционный миеде неркайцрел пежешка кампастат хтер порцелова пацуцел вор вахан ширханьяни арохчакам виджака айнкам ватче воркан неркайцвуме. Сакай нэт паштат хтери меч мэнк теселэнк ур теселэнк акэн хайтурэн ираканутяна чамапатасханух Перарумнер, воронг аминай навана канучан, каталвелен хетит. Евменг уненг вава каначап, апатсуйцнер, вор перарумнер искали масса, чиама патасхан мира канучан. Верчин ярку датакан нистерин саснацарэр хмби антамнерин ожандакелу мегадранков каланаворвац каро ягнукянин харкадрабарэм берэл датаран. Ярку харюр ярэсун ариан джаншмам. Пастабан Тигран Хайрапетяна нашуме. Те датакавнеры, те датаворнеры, хэтэвян пастакнэн дэрю. Масмэн оренке партатрума орянце гэтнэвин нистери даличу. Ла, васмэн гэстэх реалэ, хэнс ягнукянин берэн нистери даличу, нэравора иракану. Но патриуна это фертилизм, как вас Сэр Сарксян шнурхаворакан угэрдзэ хэгэл Владимир Путинин Русастани дашнуцян нахагахи индрутюннерум хахтанаки аритов. Мэнк хэтагайум евэс хастатакаморэн мтадирэн хамакогмани заргацнэл Хаястани ев Русастани размаваракан дашнакцэйн хараберутюннерэ мичпэтакан похгорцакцюцян боллор угутюннеров. Инчэ бахумэ мэр жоговуртнэри арматакан шахэриц тараза шырджанайн анвэтангуцян ев харафаин Кавказум кайнуцян апаховман нэпатакнэриц, асвадзэ угэрцум. Менг вистахэнк, вор арачика 4-5 тарум ունենալу ենք хастатакан тэнтэсакан аж, ворэ тарбэрвэлу է тэ таразашырджаниц, тэ АПХ-ից, тэ ЕАТМ антам երկրներից, наэв Европакан երկրներից և այլэн. Айсор հայտարարել է Վարչապետ Կարեն Կարապետյանը զինված ուժերի ղեկավար կազմի ամենամյա օպերատիվ հավաքի ժամանակ. Մենք ունենք չափազանց հետաքրքիր և հեռանկարային շանս Հայաստանում ունենալ թռիչքային աճ։ Կարծում եմ, որ այս մոտակա 3-4-5 տարվա այն տնտեսական աճը, որը մենք տեսնում ենք, մեզ շանս է տալու երկարատև ֆունդամենտալ ռեֆորմներ անել։ Շատավանում արդեն 500 ջայլամ կա, ֆերմերային տնտեսությունում 2008 թվականից իրականացված ներդրումների արդյունքում է ջայլամների թիվը հասցվել շուրջ 500-ի, թվերը ներկայացվել են վարչապետին, որը Արմավիրի մարզում էր, առայժմ ողջ արտադրանքն իրացվում է միայն հայկական շուկայում, սակայն նախատեսվում են քայլեր իրականացնել նաև արտահանման ուղղությամբ, կառավարության հաղորդագրության համաձայն Կարեն Կարապետյանը ողջունել է Հայաստանում ջայլամաբուծության զարգացումն ու առաջարկել է փոխգործակցել Գործարար Հայաստան հիմնադրամի հետ տահանումը խթանելու նպատակով։ Նովրուզը պարսկերենից թարգմանաբար նշանակում է նոր օր և համարվում է աշխարի ամենահին տոներից մեկը։ Նովրուզի հարիթով իրանցիները շրջագայում են, շատ են նաև Հայաստան եկողները։ Իրանցիկ ին գործարար Հալե Էդեմանդին նշում է. Հայաստանում կյանքն ավելի էժան է ի տարբերություն Ադրբեջանի կամ Թուրքիայի։ Հայաստանն ավելի հետաքրքիր է միջին խավի համար, ովքեր ինքնաթիռի գումար չունեն, բայց կարող են սեփական մեքենայով գալ Հայաստան։ Հայաստանում բնությունը լավն է, նաև մշակույթներն են նման։ Մենք այստեղ մեզ հարազատ ենք զգում։ Հայաստանի դուքենդոյի ֆեդերացիայի նախագահ Հայկ Վարդանյանը համաձայն է Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Հրաչյա Ռոստոմյանի արևելյան մարտարվեստների նկատմամբ տարվող քաղաքականության հետ։ Ըստ դրա նախարարությունը պատրաստվում է վերահսկողության տակ պահել արևելյան մարտարվեստների ֆեդերացիաների աշխատանքները։ Շատ լավ է, որ սկսել են համագարկումը, որտեղ ինքը դաշտը շատ երկար տարիներ տենց ոնց որ եղել է բացի թողի վիճակի մեջ։ Շատ ուրախ եմ, որ այսօր աշխատանքներ ուզում են անեն ու ինչ-որ ձևով ուզում են համակարգել այդ աշխատանքները։ Ես սպորտի նախարարին դիմել եմ, որ պատրաստենք մենք էլ մեր մասով, պատրաստենք, եթե կարող ենք այդ գործին ինչ-որ ձևի աջակցել, ունեն ձեր կողքը օգնել, խնդրեմ կարող եք դիմել, բայց ինչ-որ հիմա հլ է ինչ-որ արձագանք չկա։ Երևանում մարտի 1-ի զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձան չի տեղադրվի։ Հավաքանին մերժեց Երկիր Ծիրանիի առաջարկը, բայց ավելի բուրն էր խմբակցության մյուս առաջարկի քննարկումը և մերժումը։ Երկիր Ծիրանին առաջարկում է Վազգեն Սարգսյանի փողոցը կոչել Վուդրովիլսոնի անունով։ Տիկին Զարու, ի՞նչ քաղաքական կամ անձնական նկատառումներ ունեք
ազգային արժեք հանդիսացող ազգային հերոսի անունը առհասարակ անվանափոխելով։ Ինչով է պայմանավորված ձեր այս խայտառակ առաջարկությունը։ Դուք ձեր պատասխանը տվեցիք, խայտառակությունը դուք եք ձեր հարցով։ Երկիր Ծիրանի խմբակցության նախագիծը ելքը համարում է զազրելի պատվեր։ Ստանձնել են պատվիրատուների ծաղրացումների դերը։ Սա հերթական բեմադրությունը չէ, որը հատուկ է նախագիծը բերողներին, այլ պարզ հաշվարկ և շահ, ասեմ ավելին, բիզնես շահ։ Անահիտ Բախշյանը զուգահեռներ անցկացրեց իշխանության և նախագծի հեղինակ Երկիր Ծիրանի խմբակցության միջև։ Առաջինն ուզում է նսեմացնելու Շուշին ազատող Ժիրայր Սեփիրյանի, Սամվել Բաբայանի կերպարն ու դերը, երկրորդը Վազգեն Սարգսյանին։ Ասել եմ, չէ, իրար շատ սազում եք։ Ելքխմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանի համար զարմանալի է, երբ Իշխող Հանրապետականը առանց խնդրի այս երկու նախագծերը ներառել է հավաքանու նիստի օրակարգ ու քննարկելու հնարավորություն տվել։ Ըստ նրա, հանրապետականները ստեղծել են բացառիկ հնարավորություն, որպեսզի ականատես լինեն երկու ընդդիմադիր ուժերի բախմանը։ Ելքխմբակցությունը հայտարարում է, որ ունի այնքան քաղաքական հասունություն և քաղաքական մշակույթ, որ նախաձեռնված սադրանքին և իշխանության կողմից ստեղծած օրակարգային այս ծուղակի մեջ չի ընկնի։ Ելքը որոշեց լքել նիստերի դահլիճը։ Ինչ վերաբերվում է պատվեր կատարելուն, ապա պատվերը դուք եք կատարում ձեր Սերժիկ Սարգսյանի կողմից։ Զարուհի Փոստանջյանի համար անհասկանալի է, թե ինչպես էր Անահիտ Բախշյանը մեդալ վերցրել Սերժ Սարգսյանի ձեռքից։ Որ գնացել էր այդ կեղտոտ արունոտ ձեռներից մեդալ էր վերցնում, այդ ժամանակ ինչ էր մտածում այդ տիկինը։ Իր ամուսնու սպանության մեջ մեղադրվող անձի ձեռքերից մեդալ էր ստանում։ Ավելի ու շամպիոնից Անահիտ Բախշյանը պարզաբանեց, որ մեդալ ստանալիս իր թեկնածությունը որպես ակտիվ պատգամավոր առաջարկել է ժառանգություն խմբակցությունը, որի պատգամավորներ էին և ինքը և Զարուհի Փոստանջյանը։ Ես այն ստացել եմ ոչ արյունոտ ձեռքեր ունեցող Ռոբերտ Քոչարյանից, չնայած միշտ ասել եմ, որ Սերժ Սարգսյանը նույնպես չկանխեց այդ ահավոր ահաբեկչությունը։ Հիդեպ ավականու հանրապետական խմբակցության անդամ Լևոն Նիկիթյանին զայրացրել էր այն, որ Երկիր Ծիրանի անդամները սպառնացել էին նրա դեմ հանցագործության մասին հաղորդում ներկայացնել։ Ես որ իմ արածներ ես երկրի համար վզիտ դնեմ, գրիժակը ստանաս, դու ո՞նց ես ինձ դատի տալի։ Հիդեպ այսօր ավականու նիստի հենց սկզբում իրավունքի ուշ հասարակական կազմակերպությունը ակցիա էր կազմակերպել։ Նրանք պահանջում են չփակել քաղաքապետանի դռները լրագրողների առջև, ավականու նիստերին լրագրողների մասնակցությունը սահմանափակելով։ Երևանի քաղաքապետի խորհրդական Գոր Վարդանյանը շարունակում է պնդել. Փետրվարի 13-ին Երևանի քաղաքապետանի ավականու նիստում ահաբեկչություն է կանխել, երբ բռնություն է կիրառել ավականու կին անդամի նկատմամբ։ Ահաբեկչության մեջ ընդհանրապես չկա հասկացողություն կին կամ տղամարդ կամ երեխա։ Եթե անձը թույլ է տալու իրեն մասսայական միջավայրում կամ պետական ստրուկտուրաներում նմանատիպ պարված դրսևորել, այդ պայդրությամբ արդեն բացավում է և մի կոմ է գալիս տղամարդ, կին, երեխա, հասկացողությունը։ Այդ օրը Երևանի քաղաքապետանի ավականու նիստում ծեծ կրթուկ էր տեղի ունեցել Երկիր Ծիրանի ավականու անդամների և հանրապետական խմբակցության անդամների միջև։ Երկիր Ծիրանի խմբակցության կանայք նիստին տարաներով բերել էին Նումբարաշեն համայնքի կոյողաջուրը, փորձելով ուշադրություն հրավիրել համայնքում տարիներ շարունակ չլուծվող խնդրին։ Ցանկացել եմ իրեն դուրս հրավիրել։ Ես տեսել եմ մա, ով իր չափերից դուրս է եկել, անհավասարակշիռ վիճակում, փորձել է գործողություն իրականացնել, անունը կտան իրավական Արմինեն ինչ գործողություն, և փորձել եմ ընդհանրապես միջադեպի առիթով հարուցվել է քրեական գործ խուլիկանության և ծեծի հատկանիշներով։ Մինչ քրեական գործ կհարուցվեր, քաղաքապետի խորհրդական Գոր Վարդանյանը դեպքի հետ կապված հենց փետրվարի 13-ին բացատրություն է տվել իրավապահ մարմիններին։ Ես ինքս այն մարդկանցից մեկն էի, որ դրտում էին, որ անպայման սա պետք է օրինական ընթաց տրվի այս ամենը։ Սակայն առայժմ հարցաքննության նա չի կանչվել։ Եթե կարիք լինի, կարծում եմ կհրավիրեմ։ Ես նույնն ասելու եմ, այն ինչ որ ասելու եմ։ Երևանի ավականու նիստին տեղի ունեցածի կապակցությամբ ոստիկանություն հաղորդում էին ներկայացրել երկու կողմերն էլ։ Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի դրույթների զգալի մասը ուժի մեջ կմտնեն ոչ թե ապրիլի 1-ից, այլ մի փոքր ուշ։ Հենց որ վավերացվեց, կվավերացվի ապրիլին, ըստ ամենայնի հերթական նստաշրջանին ապրիլի 10-ին։
Մինչ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի վավերացումը, Սահմանադրական դատարանը արդեն դրական որոշում է կայացրել։ Համաձայնագիրը համապատասխանում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը։ Համաձայնագրի գործարկմանն անդրադարձավ նաև Լեհաստանի Սենատի Արտաքին Հարաբերությունների և Եվրամիության հետ կապերի կոմիտեի նախագահը։ Նա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում էր, մասնակցելով համատեղ նիստին։ Գործընթացը բավականին երկար կլինի, սակայն հուսադրող ու դրական է այն, որ այդ գործողությունները սկսվեն փոքրիկ քայլերով։ Հայաստանի հետ գրեթե բոլոր ոլորտներում համագործակցությունը կարգավորող փաստաթուղթը պետք է վավերացնեն Եվրամիության անդամ բոլոր 28 պետությունները։ Այդ գործընթացը ավարտել է միայն Էստոնիան։ Հայ գործընկերների հետ համատեղ նիստի շրջանակներում քննարկվել է նաև դեպի Եվրամիություն վիզաների ազատականացման հարցը։ Մենք նույնպես կդժվարանանք հստակ ժամկետներ ասել, սակայն պարտավորվել ենք քննարկել այդ հարցը մեր առաջնային օրակարգում և հնարավորինս կարճ ժամկետներում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ազատություն ապահովել առանց վիզային ռեժիմի ԵՄ տարածքում։ Բացի Եվրամիությունից, Հայաստանը իր հարաբերությունները շարունակում է խորացնել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Հայաստանի ազգային ժողովի Հայաստան-Ամերիկայի Միացյալ Նահանգներ բարեկամական խումբը վերջերս վերադարձել Միացյալ Նահանգներից, հաշվի առնելով ԱՄՆ-Ռուսաստան հակասությունները, արդյոք մեր պատվիրակությունը խնդիրների առաջ չկանգնեց որպես Ռուսաստանի ռազմավարական դաշնակից։ Մենք շատ ազնիվ ենք եղել։ Իդեպ մենք ազնիվ ենք եղել կամ լինում ոչ միայն Վաշինգտոնում, այլ նաև բնականաբար Մոսկվայում և մեր մյուս բոլոր գործընկերների հետ։ Մենք Միացյալ Նահանգներում ասել ենք, որ Ռուսաստանի Դաշնությունը մեր ռազմավարական դաշնակիցն է, բայց Հայաստանի Հանրապետությունը իր արտաքին քաղաքական և առհասարակ իր շահերն ու գերակայությունները կառուցում է իր ազգային շահի վրա։ Հայ-ռուսական հարաբերությունները մեր բազմաթիվ հանդիպումների ժամանակ ամերիկյան մեր գործընկերների կողմից դրվել են քննարկման սեղանին, և ես կարծում եմ, մեզ հաջողվել է ներկայացնել, որ Հայաստանը իր արտաքին քաղաքական օրակարգ ունեցող երկիր է, ունենալով այո շատ զգայուն խնդիրներ, ունենալով իր զգայուն մարտահրավերները, որոնց հետ պիտի անպայմանորեն հաշվի նստել։ Հայ-ամերիկյան հանդիպումների ընթացքում քննարկվել է նաև հազարամյակի մարտահրավերներ ծրագրի կասեցումը Հայաստանում։ Պատվիրակության անդամ Հայ Հեղափոխական Դաշնակցություն խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանը նշեց, որ մեծ ակնկալիքներ չունեին, որ վերջնական լուծումների կհանգեն։ Ծրագիրը 2011 թվականին դադարեցվել էր քաղաքական նկատառումներով, սակայն վերջին տարիներին իրականացված բարեփոխումները ակնհայտ են, ու հիմա Հայաստանը համապատասխանում է հազարամյակի մարտահրավերների չափանիշներին։ Հայաստանում գտնվող Ռուսաստանի Դաշնության քաղաքացիները 3 հերթ էին կանգնել Ռուսաստանի դեսպանատան մոտ մասնակցելու այդ երկրի նախագահի ընտրությանը։ Նրանց մեծ մասը ազգությամբ հայեր էին։ Մեծ համար դժբախտություն է, եթե դու հայ ես, դու պիտի գերադասես քո հայրենիքը ամեն ինչից, ապրես ու անես նրա համար, հասկանում եք, ինչ չի հետաքրքրում ուրիշ երկրի ընտրությունները, լավ է, վատ է, իրանց ժողովրդի համար է, իմ համար չի դա։ Ռուսաստանի քաղաքացի եմ, այստեղ եմ, պետք է անպայ իրենց ուղղվածությունը ցույց տամ, էլի։ Քաղաքականությունը այնպիսի բան է, որ հանկարծակի կարող այնպիսի շրջադարձ լինի, որ ոչ մեկի մտքով էլ չանցնի։ Կրեմում հաշվում են, իրենք այդքան մարդ ունեն երկրի ներսում, սա պիտի զգուշացնի Հայաստանի իշխանության, սթափվել է պետք, որովհետև իրենց քաղաքական, ոչ միայն հայերի ռուսա մոլությունն է, որ հիվանդություն է թատվածի, այլ նաև քաղաքականության արդյունքը, չէ՞, հիաստակության։ Մեր ընտրություններին չեն գնում կամ գնում են 10,000-ով, օտարի ընտրությանը, պատկերացնում եք։ Վլադիմիր Պուտինի հաղթանակին կարծես ոչ ոք չէր կասկածում։ Ռուսաստանի գործող նախագահը ստացել է ձայների 76-67%-ը։ Արևմուտքում նրա հաղթանակը որակում են որպես ավտորիտար ռեժիմի շարունակություն։ Ընտրությունների նախորդին հայտարարվում է զինատեսակների ախռելի քանակի և որակի մասին, շանտաժ աշխարհի հետ։ Քաղաքականության մեջ է տենդեսն ուժեղանալու է, այնպես որ այստեղ մեր համար լավ բան չի լինելու։ Քաղաքագետը նաև նկատում է Արևմուտք Ռուսաստան լարվածությունը ավելի կխորանա, ինչը չի հանգեցնի լավ հետևանքների առաջին հերթին հենց Ռուսաստանի համար։ Լևոն Շիրինյանը հիշեցնում է ԽՍՀՄ տարիներին սառը պատերազմի փորձը, նշելով Արևմուտքը ավելի հեռանկարային և հաշվարկային քաղաքականություն է վարում մշտապես։ Պուտինի և Կրեմլյան համախոհները Արևմուտքի խայծը արդեն ընդունել են, էլ ինչպես ասում են ժողովուրդը, այն, որ Ռուսաստան ներքաշում է ռազմական մրցավազքի մեջ։ Պուտինը ուղիղ գնում է այնտեղ, որտեղ ժամանակին ԽՍՀՄ-ը գնաց, Գորբաչովը փորձեց այդ վիճակից դուրս բերել երկիրը, բայց փլուզվեց։ Հիմա Ռուսաստանն այսօրվա ավելի հզոր ուժեղ չէ, քան ԽՍՀՄ-ն է։ Ըստ քաղաքագետի, միայն Հայաստանի ողջամիտ քաղաքականության արդյունքում է հնարավոր պահպանել պետականությունը։
Ներքին կարմիր աղբյուրի բնակիչ Հայկաս Վարդանյանը անակնկալի է եկել, երբ իրենից պահանջել են վճարել հողի հարկը։ Հողի հարկը ուզում են հողից, որ չես կարող մշակես։ Իսկ չմշակվող հողը քիչ չէ։ 4000 հեկտար խաղողի այգի, որն անմշակ է մնում, ադրբեջանական թիրախում լինելու պատճառով։ Հայրենիքի պաշտպանության գործում ներդրում ունեցած տղամարդը պատրաստ է վճարել ցանկացած հարկ, եթե հնարավորություն լինի մշակելու հողատարածքը։ Եթե կարողանալ հողն օգտագործել, ապրուստի մշտական միջոց էլ կունենալ։ Ձեզ աշխատում Ռուսաստանում փողավորվում ապրում ենք։ Ներքին կարմիր աղբյուրի բնակիչների մեծ մասը հողից է եկամուտ ակնկալում, քանի որ քչերն են անասնապահությամբ զբաղվում։ Այն կոմունիստների վաղտը, որ ասենք մենակ 500 խոշոր բանը, այդ կոր խոզուններ հիմի ամբողջ գյուղը կարող է 100 հատ խոշոր չլի։ Գյուղացին առայժմ չի դժգոհում թանկացումներից։ Դե մի այս ծմերվա սեզոնում գյուղացու այդքան ասենք թանկացումները չի ազդել, քանի որ իրանց բանը ամառ աշխատում են ծմերով ուտեն։ Ասենք ամառվա ունեցած են օգտագործում։ Բայց ազդեցությունը չի ուշանալու։ Պետք է ասենք սալյարկա առնենք, որ բան անենք, գառնանաց անենք, ասենք հողը վարենք, դա թանկացել է, դա թանկացել է, ֆրենես կազմի, ինձ կարճացնի։ Ներքին կարմիր աղբյուրի բնակիչը հետևում է քաղաքական զարգացումներին, բայց չի ուզում խոսել այդ թեմայով։ Երբ է իրենց ձայնը տեղ հասնում, պատգամավորի միջոցով խնդիրները բարձրաձայնելու հարցին էլի պատասխան կատակում է։ Ունենք, բայց չգիտեմ ունենք, թե չէ, ոչ թե ընտրված է, ընտրվել է, բայց էտի անումով, այլ է մենակ։ Հայկաս Վարդանյանը իր տանը հյուրընկալել է Դասավանդիր Հայաստան ծրագրով գյուղում աշխատող ուսուցչուհիներից մեկին, դուստրն էլ նույն ծրագրով Արցախում է դասավանդում։ Շիրակի պետական համալսարանի ուսանողների մի մասը դասադուլ է հայտարարել։ Նրանք բողոքում են համալսարանի ռեկտոր Սահակ Մինասյանի որոշումների դեմ, որի արդյունքում աշխատանքից ազատվել են դասախոսներ Հովանես Խորիկյանը և Գագիկ Համբարյանը։ Առաջին պահանջի տակ պետական էլ ռեկտորի մարտի 15-ին ընդունած որոշումը, ապահովել մարտի 24-ին կայանալիք գիտխորհրդի և հոգաբարձուների խորհրդի համատեղ ընդլայնված նիստի թափանցիկությունը։ Համալսարանի պրոռեկտորը ուսանողների գործողությունները համարում է ուղղորդված։ Նա պնդում է, որ համալսարանում երբեք կամ հայականություններ չեն եղել։ Եթե ռեկտորի կողմից տեղի է ունեցել մարդու իրավունքների ոտնարան, եթե խախտվել են պարոնայք Համբարյանի ու Խորիկյանի իրավունքները, ես առաջարկում եմ, անկեղծորեն եմ ասում, դիմեք դատարան, թող պատժեն ռեկտորին։ Ես ուսանողներին ոչ կանեի, որ խնդրում եմ բոլորը, չխատարեք ձեր դասապրոցեսը, չխանգարեք նաև ձեր մյուս ընկերների կրթություն ստանալու իրավունքը։ Ուսանողներին չի գոհացնում նաև բուհում տիրող բարոյահոգեբանական մթնոլորտը։ Երբ որ սեփական կարծիք, սեփական դիշկորոշում, ինքնուրույն մտածելակերպ ունես, այդ ժամանակ արտահայտում է, ստանում ես համապատասխան վերաբերմունք։ Չեզոքությունը ընդհանրապես չի ընդունվում։ Կամ պետք է լինես կամակադար կամ ենթագա, կամ էլ իրենց թշնամիես։ Ուսանողները պնդում են, որ իրենց վրա էլ ճնշումներ կան։ Շիրակի պետական համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ Արմեն Մելքոնյանը նշեց, որ փորձում են ծնողների միջոցով ստիպել իրեն չբողոքել։ Մեր տուն եղավ զանգ մեր հեռու բարեկամների միջոցով, որ խնդիր կա, խնդրում է պարոն Մինասյանի կինը զանգահարել իրենց տուն, կամ որ իմ հայրը առավոտ աշխատանքի գնալուց ներկայանա իրենց տուն։ Շտապ եմ հիաստապեսներ բոլորին, ես դաստիարակվել եմ ես ընտանիքում, որ ինձ այդպես են դաստիարակել, որ ոչ մեկի առաջ ելուխս չեմ կախելու, իմ սկզբունքների և դիրքորոշումների հետ էլ իմ ընտանիքում հաշվի են նստում։ Ուսանողները նաև բաց նամակ են հղել Սերժ Սարգսյանին, նամակն արդեն մոտ 65 ուսանող է ստորագրել։ Օնլայն հարթակում ուսանողները ունեն 200-ից ավելի համակիր։ Ի դեպ, նախորդ շաբաթվա վերջին կրթության գիտության նախարար Լևոն Մկրտչյանը հայտարարել էր, որ մարտի 24-ին գիտխորհրդի և կառավարման խորհրդի համատեղ ընդլայնված նիստ է լինելու և կքննարկեն նաև այս հարցը։ Հայաստանում հանգստանալն ամենևին էլ էժան չէ։ Իրանցիների համար այս երկիրը այցելելը շատ թանկ է։ Նովրուզի օրերին այստեղ մոտավորապես 500,000 դրամ ենք ծախսում, ինչը թանկ է։ Վարասը Երևանում է ոչ միայն հանգստանալու նպատակով, Նովրուզի օրերին գումար է նաև վաստակում, իրանցի հայտնի երգչուհի Գուգուշի համերգը գովազդելով, այլ պլաններ էլ ունի։ Ես ցանկանում եմ ապրել Հայաստանում ու բիզնես սկսել։ Վարասն այստեղ սեփական բիզնես սկսելու ցանկությամբ միակը չէ, Սայիդը նման ծրագրեր ունի։ Մի քանի օր մնալու եմ Երևանում, հետո Սևան ու Ծաղկաձոր։ Երևանում շատ լավ է, բարի մարդիկ են ամենուրեք, բիզնես սկսելու համար էլ այստեղ լավ է։
Նախորդ տարվա ընթացքում Հայաստան է այցելել ավելի քան 220 000 իրանցի, ինչը 16%-ով գերազանցում է 2016-ի ցուցանիշը։ Այս տարի ևս մեծ ներհոսք է սպասվում։ Միայն Նովրուզի օրերին ավելի քան 20 000 իրանցի է Հայաստան այցելելու։ Առաջին անգամ եմ այստեղ, շատ է տարբերվում մեծ մոտից։ Մարդիկ ազատ են, կարծում Երևանը պատմական քաղաք է, Գուգուշի մեծ համերգին եմ ներկա լինելու։ Հետո գնալու եմ Սևան, 5 օր եմ մնալու այստեղ ու պլանավորում եմ ծախսել մոտ 1000 ԱՄՆ դոլար, հետո գնալու եմ Վրաստան։ Իմ բաբայի, իմ հայրը, մամային Պարսկեստան, ես հայրեն հասկանում եմ մի քիչ։ Եկել ենք Նովրուզ ընտանիքով նշելու համար, կնոջս հետ եմ հիմա, սպասում ենք երեխաներին։ Հայաստանում ենք արդեն 4-րդ անգամ, կարող եմ ասել, որ այստեղ ոչ թանկ է, ոչ էլ էժան, Թեհրանի հետ համեմատ գները գրեթե նույնն են։ Նովրուզը նոր և օր բարերի համադրությունն է, հին պարսկերենով թարգմանվում է նոր լույս, իրանական օրացույցների ամանորի անվանումն է, հաճախ հենց այդպես էլ կոչվում է պարսկական ամանոր։ Այն նշվում է մարտի 21-ին, աստղագիտական գարնանային գիշերը հավասարի օրը։